Պարոն վարչապետ, Հայաստանում է Ղազախստանի պատվիրակությունը, արտգործնախարարը, ես կուզեի իմանալ արդյոք ղազախական կողմը Հայաստանի հետ բանակցությունների օրակարգում ունի, այս այցի ընթացքում ունի երկաթուղու կառավարման փոփոխության հարցի շուրջ քննարկում, այսինքն այս հարցը արդյոք ներառված է այս այցի օրակարգում, եւ եթե այո, դուք այսինքն պատրաստվում եք անկախ Ռուսաստանի դիրքորոշումից միևնույն է ղազախական կողմի հետ քննարկել կառավարումը ղազախական կողմին հանձնելու հարցը եւ մինչեւ Հայաստան ժամանելը նաեւ Բաքվում են եղել ղազախ պաշտոնյաները, ես ուզում եմ իմանալ, այնտեղ հայտարարվեց, որ Ադրբեջանի նախագահի հետ քննարկվել է թրիփի իրագործման հեռանկարները, թրիփը ըստ էության հայ-ամերիկյան նախագիծ է, կխնդրեի բացատրեիք, ինչ են քննարկում օրինակ Ադրբեջանն ու ձեզ հայտնի է, ինչ կարող են քննարկել Ադրբեջանն ու ղազախական կողմը թրիփի իրագործման հեռանկարների վերաբերյալ։ Նախ առաջին հարցին հետ կապված մենք Ռուսաստանի թիկունքում որևէ բան չենք պատրաստվում անել եւ ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության համենայն դեպս այս փուլում քանի դեռ երկխոսության հնարավորությունները լայն են եւ բաց են մենք շարունակելու ենք աշխատանքը իսկ Ղազախստանը օգոստոսից ի վեր չի թաքցրել իր հետաքրքրությունը թրիփի վերաբերյալ ինչ կարող է նրանց հետաքրքրել սա միջազգային հաղորդակցության նոր ուղի է բացվում եւ գիտեք որ Ղազախստանը միջազգային տրանսպորտային ոլորտի խոշոր խաղացողներից է, խոշոր դերակատարներից է, մասնավորապես Չինաստանից եւ դեպի Չինաստան ապրանքների հոսքի առումով եւ Ղազախստանի մեր գործընկերները այդ հարցը մենք նաեւ իմ այցի ընթացքում ենք քննարկել, փորձում են հասկանալ առավել առարկայական թե տրանսպորտային ինչ հնարավորություններ են բացվում եւ ինչպես է դա անդրադառնալու եւ ինչ նոր հնարավորություններ են բացվում իրենց համար եւ այս թեմայով Ղազախստանը միակ երկիրը չի ակնհայտորեն որ հետաքրքրված է բազմաթիվ երկրներ հետաքրքրված են եւ մենք այսինքն հրապարակային process է գնում եւ մենք չենք պատրաստվում բնականաբար թաքցնել մեր գործընկերներից եւ բնականաբար մենք այդ թվում Ղազախստանին պիտի հրավիրենք պատրաստ լինել Հայաստանով անցնող տարանցիկ ուղիները օգտագործել իրենց արտահանումների, ներկրումների եւ իրենց կողմից մատուցվող տրանսպորտային ծառայությունների շղթայի մեջ դիտելու համար որովհետև տրանսպորտի ոլորտի եթե այդպես ասենք բիզնեսը, որը մասնավոր է, բայց իհարկե պետությունը նաև որոշակի դեր ունի, ինքը չի կարող առանձին վերցրած կտորով լինել, որովհետև այո, շատ լավ, երկրի մի հատվածից վերցրվեց, տարվեց մյուս սահման, բայց ի շարունակություն պետք է լինի գործընկերություն ամուր, որպեսզի այդ հատվածը աշխատի, կարողացա ասել ինչ է։ Մեր օրակարգ այն է ինչ որ ասացի իսկ երկաթուղու հետ կապված հարցը ընդհանրական պարզա հրապարակային քննարկող հարց է հնարավոր է նաև այդ հարցին անդրադարձ լինի բայց Ռուսաստանի թիկունքում որևէ քննարկում տեղի չի ունի Շնորհակալություն Տիկին Գալստյան Ոչ ադրբեջանական կողմի հետ ես ասեցի որ տրանսպորտը որևէ երկիր իր մի սահմանից ապրանքը վերցնում է տանում է մյուս սահման չէ այսինքն Չինաստանից վերցնում է ենթադրենք տանում հասցնում Ադրբեջան իրան հարկավոր է հասկանալ Ադրբեջանը ոնց կարա շարունակվի ինչ տարբերակներ կան եւ պարզա որ թրիփը որպես հնարավորություն որտեղ Ադրբեջանի ճանապարհը այսօր էլ կա Ադրբեջան Ադրբեջանից Վրաստան Վրաստանից Կարս Ախալքալակով կամ Փոթի կամ Բաթումի, այսինքն այդ ճանապարհները կան։ Հիմա մարդիկ ուզում են հասկանալ թրիփ նախագիծը ինչ հնարավորություններ է բացվելու, որպեսզի իրանք էլ իրենց հաճախորդներին առաջարկեն տարբերակներ, այստեղով անցման, այնտեղով անցման, նույնը վերաբերվում է Ադրբեջանին, նույնը վերաբերվում է Հայաստանին, որովհետև թրիփ նախագիծ, եթե թրիփ նախագիծը շատ լավ Հայաստանի A սահմանային կետից ապրանքը մտավ, հասավ B սահմանային կետ, բա ոնց է շարունակվելու։ Բնականաբար այստեղ պետք է Ադրբեջանի հետ
համագործակցություն, Վրաստանի հետ համագործակցություն, Իրանի Իսլամական Հանրապետության հետ համագործակցություն, Թուրքիայի հետ համագործակցություն, որովհետև եթե մեկը վստահ չի, որ այդ ապրանքը մտավ Հայաստան, Հայաստանից դուրս գալու հուսալի ճանապարհներ կան, չի ուղարկի ապրանքը այս ուղղությամբ։ Այսինքն տրանսպորտային ցանցի աշխատանքի հեռանկարների հուսալիության մասին է խոսքը, ու ընդունված է ասել, որպես այդ ամբողջ նախագիծը մենք խաղաղության խաչմերուկն ենք մեր մասում պատկերացնում, բայց ընդհանրական դա մեծ հաշվով միջին միջանցքի մասին է խոսքը կամ տրանս-կասպյան միջանցք են անվանում նաև, այսինքն այդպիսի բազմաթիվ նախագծեր կան։ Այսինքն պոտենցիալ օգտագործողները պիտի գան տեղում հասկանան, այս խոսակցությունը, որ Հայաստանում կներեք, նույնիսկ Հայաստանում կան, չէ՞ մարդիկ, որ ասում են հա դե թուղթա գրած այլի, հա դա իրականություն չի դառնալու, եւ կասկած հայտնողներ, այդ մարդիկ են առավել եւս խոշոր խաղացողները պետք է գան տեղում հասկանան, ինչա կատարվում է, process գնում է, չի գնում, իրականացվում է, երբ կլինի, իրենք երբ պատրաստ լինեն, արդյոք իրենք իրանց մոտ լրացուցիչ ներդրումներ անելու անհրաժեշտություն ունեն, որպեսզի այս հնարավորություններից լիարժեք օգտվեն։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Էլ չեմ ասում նույն Ղազախստանի պարագայում իրենք այո կարող են ունենալ նաեւ ներդրումային հետաքրքրություններ, որովհետեւ մենք ասում ենք, որ եւ դա ակնհայտ է, որ ներդրումային հնարավորություններ են բացվելու եւ բնականաբար այդ ներդրումները օրինակ Ադրբեջանում էլ կարող են լինել, Հայաստանում էլ կարող են լինել, բայց որպեսզի համոզվեն, որ այդ ներդրումները յետ գնումը տեղի է ունենալու, մի անգամ էլ տեղում են ուզում հասկանան, այս իրոք խաղաղության տրամադրությունը խորն է եւ լուրջ է։ Իրոք փոխադարձ ներդրումները փոխադարձաբար օրինակ կարող են խնդիր առաջացնել, թե չէ, եւ այլն եւ այդպես շարունակ։